Ողջունում եմ ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եղեք առողջ հաղորդաշարը, կրկին եթերում է ես Բժիշկ Մանուկյանն եմ։ Վարիկոս հիվանդություններ, լսել եք, ծանոթ է, այսօր կզանոթացնենք։ Գուցե դուք չեք մտածել այս հարցի շուրջ կամ ձեր մտքով չի անցել, սակայն մաշկը նույնպես առանձին օրգան է։ Ընդ որում մաշկը ձեր ամենամեծ օրգանն է։ Առանց ենթամաշկային ճարպաբնջանքի այն կշռում է ամբողջ մարմնի քաշի 20%-ը, իսկ ենթամաշկի հետ միասին ավելի քան 50%-ը։ Չափահաս մարդու մոտ մաշկի մակերեսը 1.5-ից 2 քառակուսի մետր է, իսկ հաստությունը մոտ 4 մմ։ Մաշկի մասին որոշակի գիտելիքները իմանալը մեծապես օգնի, որպեսզի ձեր մաշկային ծածկույթի խնամքին ավելի մեծ դեր հատկացնեք։ Մաշկը ձեզ պաշտպանում է արտաքին միջավայրից, այդ թվում եղանակային պայմաններից։ Այն նաև ներկայացված է ձեր օրգանիզմի իմունային համակարգի մեջ և շատ անգամ հանդիսանում է վարակների հարուցիչների և օտարածին մոլեկուլների դեմ պայքարի առաջին գիծը, ընդ որում ոչ միայն որպես ֆիզիկական պատնեշ, այլ որպես ակտիվ իմունային պատասխաններին անմիջականորեն մասնակից։ Մաշկն օգնում է ձեզ մարմնի ջերմաստիճանի կարգավորմանը։ Օրինակ, մարմնի ջերմաստիճանը բարձրանալիս, արյան հոսքը դեպի մաշկ ուժեղանում է, մաշկը սկսում է բաց թողնել ավելի շատ ջերմություն, օգնելով մարմնի ջերմության նվազեցմանը։ Մաշկը մասնակցում է օրգանիզմի ջերմակարգավորմանը, նաև քրտնարտադրության միջոցով։ Մաշկը անջրաթափանց է և թույլ չի տալիս, որ սննդանյութերը ձեր մարմնից հոսեն դուրս։ Վերջապես մաշկը կլանում է արյան ուլտրամանուշակագույն ճառագայթները և արտադրում է վիտամին D։ Ողջունում եմ ձեզ հարգելի հեռուստադիտողներ, կրկին եթերում է եղեք առողջ հաղորդաշարը, ինչպես միշտ անդրադառնում ենք արդի բժշկական խնդիրներին և այսօր որոշեցինք զրուցել վարիկոս հիվանդությունների մասին և զրուցում ենք անոթաբանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ այսպես հասկանանք, ինչ է իրենից ներկայացնում վարիկոս հիվանդությունները և ինչպես են դրսևորվում։ Նախ շնորհակալություն հրավիրի համար, այո, այսօր վարիկոս հիվանդությունը բավականին տարածված խնդիրներից է հասարակության համար։ Վարիկոսը դա բնորոշվում է մակերեսային երակների ախտահարմամբ, վարիկոս երակների տրանսֆորմացիա փոփոխություններով, լայնացումներով, ոլորումներով վարիկոս երակների, ինչպես նաև ռեգիոնալ արյան շրջանության խանգարումներով, փականային անբավարարություն են ձևավորվում, հետհոսքներ են առաջանում երակներում և համապատասխան կլինիկական գնգատներով են սկսում ուղեկցվել պացիենտների մոտ։ Եվ ինչպես միշտ ընդունված է, շատ հաճախ մեր պացիենտները զբաղվում են ինքնաբուժությամբ, Google, ինտերնետ և դա բերում է նրան, որ սկսում են տարբեր տեսակի ոչ ճիշտ դեղորայք օգտագործել, որոնք առաջին հերթին արդյունավետ չեն և երկրորդ հերթին վնասակար են։ Նախև առաջ հասկանանք, երբ պետք է ուշադրություն դարձնել, ինչ պետք է տեսնել մաշկի վրա, ինչ որ պիգմենտային փոփոխություններ, այսպես ասած որոշակի փոփոխություններ և ինչ անել։ Շնորհակալություն հարցի համար, այո, դա կարևոր է, որովհետև սկսվում է պացիենտը դիմում է բժիշկներին հիմնականում և ախտանիշը ավելի պրոգրեսվող փուլում է, որը միշտ մենք ցանկանում ենք ավելի վաղ շրջանում դիմելույթը մեծանա բժիշկներին, նեղ մասնակիցների մասին է խոսքը, հիմնականում գանգատվում են սկզնական շրջանում հոգնածության զգացողությամբ, ստորին վերջույթներում, ինչպես նաև ծանրության զգացողությունը։ Դա սկզնական փուլն է վարիկոս հիվանդության բնորոշ մենք տիպիկ փուլեր ունենք, դա առաջի զրոյական շրջանի բնորոշն է, որի ժամանակ միայն գանգատվում են ստորին վերջույթներում հոգնածության և ծանրության, սակայն դրանք որոշ ժամանակների ընթացքում չհետևելով վերածվում են մասնանոթային ցանցի լայնացմամբ, քանի որ ռեգիոնալ արյան շրջանառությունը ծանրաբեռնված է լինում և առաջինը արձագանքում է մասնանոթային բնույթի անոթների ախտահարումը, սակայն դրանց է նույնպես չվերահսկելով, չդիմելով բժիշկին, վերածվում են արդեն լայնանում են երակների հիմնական, մակերեսային երակների և երրորդ փուլում արդեն միանում է ոչ միայն ծանրության զգացումը, հոգնածությունը, մազանոթային և լայնացած երակների դեֆորմացիա փոփոխությունները, այլ նաև միանում է այտուցները։ Կցանկանայի նշել, որ հիմնականում վարիկոս հիվանդների մոտ այտուցները լինում են երեկոյան ժամերին, միշտ նշում են նաև պացիենտների կողմից, այսինքն աշխատանքի, առօրյա աշխատանքից հետո, ոտքի վրա երկար կանգնելուց հետո նշում են միշտ ծանրության հետ նաև այտուցներ։ Ինչպես միշտ ասում եմ, ցավը միշտ
այսպես ասած բռնացնում է ամենախոցելի իրավիճակում, հոգնած երեկոյան եւ բնականաբար նաեւ ատամնացավն է նույն իրավիճակում սկսվում, նույնպես այստեղ, այո։ Այո, այտուցների հետ միասին նրանք կանգնացվում են նաեւ ցավերի առկայությունից, սակայն սրանից երրորդ փուլից հետո մեր մոտ գալիս արդեն 4-րդ փուլը, որի ժամանակ դիտարվում է հիմնականում սրունքային շրջաններում մաշկային փոփոխությունները։ Դա կարող է լինել հիպերպիգմենտավորումները, գունային փոփոխությունները, մկացումները, այդ թվում կարող է նաև այստեղ ունենանք որոշ բարդություններ։ Բարդությունների շարքում 4-րդ փուլում կարող է լինել դրա քորը, որը վերածվում է արդեն ալերգիկ պրոցեսների, մեր մոտ մենք հաճախ ասում ենք վարիկոս էկզեմաներ։ Ինչպես նաև լիպոդերմատոսկլերոզներ են հանդիպում այս փուլում, մաշկը կոշտանում է, մաշկային հյուսվածքը, եւ սկսում են գունային պարզ փոփոխությունը մկացում այն թու մինչեւ ավելի մուգ սև գույնի վերածվել։ Սա 4 փուլին է բնորոս։ Երակային վարիկոս հիվանդության ժամանակ բնորոշ է 4-րդ փուլից հետո, ինչպես միշտ գալիս է 5-րդը, բայց ոչ, մեր վարիկոս հիվանդության ժամանակը բնորոշվում է 6-րդ փուլը։ 6-րդ փուլը տրոֆիկ խոցերի առաջացումն է, որը հիմնականում առաջ է գալիս տրոֆիկ խոցերի բարտացած ձևերը, բաց խոց հասկացողությունը, որը արդեն կարող է դիտարվել ինչպես բարդություն եւ այնուհոսությամբ արդեն դիմելույթը մեծանում է պացիենտների կողմից անոթային վիրաբույժների, որոնք վերածում ենք արդեն փակ սպիական բուժում պրոցեսի ընթացքում 5-րդ փուլին ենք վերադառնում արդեն փակ խոցերին։ Հիմնական ընդանուր կլինիկական պատկերը սա է լինում վարիկոս հիվանդության։ Ինչպես երևում է, ինչպես եւս մեկ անգամ ակնհայտ է, ինչքան չհետևենք, հասնում է անգամ 4-րդ փուլից 6-րդ փուլը, այսպես էլ է լինում, այնպես որ դա որոշակի կտրուկ ծայրահեղ իրավիճակներ են, որոնք որ պետք է, որոնցից խուսափել, միշտ ասելու ենք, մնացեք մեզ հետ։ Միֆ առաջին, անկանխատեսելի արդյունք։ Ամենից հաճախ հիվանդները պատկերացնում են քթի հստակ պատկեր։ Երբեմն այդ երազանքը փշրվում է դաժան իրողության պատճառով, քանի որ մարդու անատոմիական առանձնահատկությունները թույլ չեն տալիս ստանալ այն, ինչ ուզում եք։ Հիասթափությունից խուսափելու համար վիրահատությունից առաջ բժշկի հետ քննարկեք բոլոր մանրուքները։ Ցույց տվեք ձեր նախընտրելի քթի հստակ պատկերը։ Քննարկեք այն ստանալու հնարավորությունը կամ միասին այլ ընտրանք գտեք 3D տեխնոլոգիաների օգնությամբ։ Պլաստիկ վիրաբույժը մոդելավորելու է վերջնական տարբերակը, այն պատկերը, որը վերջում կտեսնեք հայելու մեջ։ Միֆ երկրորդ, հնարավոր է ստանալ նույնանման քիթ։ Սովորաբար հիվանդները բժշկի են դիմում կոնկրետ ցանկություններով, օրինակ աստղերի լուսանկարներ են տանում։ Այնուամենայնիվ, եթե քթի բնական ձևը եւ հիվանդի դեմքի կառուցվածքը բավականին տարբերվում են ցանկալի տարբերակից, ապա արդյունքը կարող է միայն փչացնել արտաքինը։ Գրագետ պլաստիկ վիրաբույժը ուշադրություն կդարձնի դրան եւ կցուցադրի դա մոդելի վրա։ Կուրորեն մի վստահեք բժշկին եւ խնդրեք նրան ամեն ինչ չհարմարեցնել իր ճաշակին։ Պլաստիկ վիրաբույժը խորուրդ կտա արդյունավետ տարբերակներ, բայց վերջնական ընտրությունը կմնա ձեզ։ Միֆ երրորդ. Քթի վիրահատական շտկում կարող է կատարել ցանկացած վիրաբույժ։ Տեսականորեն սա ճիշտ է, այնուամենայնիվ ռինոպլաստիկան բարդ վիրահատություն է։ Անվտանգության եւ որակական արդյունքի հասնելու համար արժե նախապատվություն տալ բարձր որակավորում ունեցող պլաստիկ վիրաբույժին։ Միֆ 4-րդ. Վիրահատությունը ցավոտ է։ Միջամտությունն ընդհանում է ընդհանուր ազգացման պայմաններում եւ հիվանդը ցավ չի զգում։ Վերջին տեխնոլոգիաները լուծում են նաեւ տհաճ զգացողությունների հարցը։ Ճիշտ կատարված վիրահատության դեպքում հիվանդների 90%-ը ցավ չի զգում եւ միայն 10%-ն է ունենում աննշան անհանգստություն կամ քթային անանցանելիություն։ Միֆ 5-րդ. Քթային անանցանելիություն։ Ճիշտ է, բայց դա հավերժ չէ։ Ճիշտ պլաստիկ վիրաբույժն առաջին հերթին հոգ կտանի քթի հիմնական ֆունկցիայի ազատ շնչառության պահպանման մասին։ Կընտրվի միջամտության այն տարբերակը, որը չի խախտի հիշյալ գործառույթը։ Այս ամենի պատճառը քթի խորոչի այտուցն է, որը կթեթևանա 1 շաբաթվա ընթացքում։ Միֆ 6-րդ. Վիրահատությունից հետո առաջացող սպիներ։ Բաց վիրահատության դեպքում մաշկի վրա մնում են կտրվածքների հետքեր, որոնք նվազ նկատելի կդառնան միջամտությունից մի քանի ամիս անց։ Իսկ 1 տարի անց հիվանդն ինքը չի գտնի այդ հետքերը, նույնիսկ իմանալով, թե որտեղ փնտրել դրանք։ Փակ տեսակի նվազագույն ինվազիվ պլաստիկայից հետո սպիներ ընդհանրապես չեն մնում։ Կրկին տաղավարում ենք եւ
Stipum în caroc ce april. Stipum în chiar că humorul am asum, stipel în aravor ce, dar pe că bari cam chider să vorum linii, vor pe si, menchi daxeng, vor aroc și sună ce zgânil, are pare cam ne, ce zgânil vocmi, gumarov pahpanelov, aroc și sună menc, zerkeng berum ai nici vor riscapes, corsnele, andarnali ca o galine, ai pe sfor, hedevec merha ortum nerin, ev, și ar acum în gvari cozla, hivanduțiuneri masin, ev, ascanang, et can asumem hedevec, hedevec, et can riski gorzonneri masin hoseng, vor vor trebuie să mențină resursat ante sumengerii. Aiu, ai să vă adresez am riski gorzonneri de rang scăzut, marmnici arba calman, ha, antineri de aranj fațuțiune vor ehima ardea cane arte darat fațe, dar ce arba calumne, da, încă handisanul mai riski gorzonneri smei că varicos hivanduțian. Mi-o să caile neșele vor șagi por capuțiunere. Așa că vor pa capuțian jamana ghincengune, nu vor vaina inci șum nemețan, vor ne storim verciutnerii arian hoscă. Voroși ceapov, danda găți nume, vor în urpes riski corțone handisa, nu varicos hivanduțiunea araceasman jamanac, mius de dar piragă gale nășel naev hăriuțiune. Cani vor hăriuțiune, e hăriuțian șârgeană, încă te unirea meci hormonal vor șaghi popohuțiune vor în urpes andra, dar nu unii vor pe să risca în corțone, ai tăvum naev încă heț hăriuțiune. Da, am avut. Aia. Da, dacă pe să avele arta haitfume, ciorort, ingerort, amsakanum, e pe trizar ca să mandatscum, n-ai pe tuhe, inkneci, în șum, gorzat rum, ha, era kneri vra, e fethoski, noriz, hantinere în garaceanum. Risc gorzonere, himnagan, sranken, aveli șat hacea handipoh. Երևիտը եզակի հիվանդությունների դեպքում կթվավ մեր հերոստատի տողներին, որ մենք չնշեցինք առողջ ապրելակերպը, ծխելը, ալկոգոլը եւ այլ եւ այլ, նույնպես կարող են ռիսկի գործոն հանդիսանալ, սակայն ոչ արգելինը, համոզված եղեք, որ դրանք նույնպես թեկուս ուղիղ, այսպես ասած, ռուսկի գործոն են, չեն կարող հանդիսանալ, սակայն միանշանակ վնասում են, այնպես որ չքաղեք այդ ամենից այսքանը եւ իհարկե հասկանանք բուժումները։ Կա բուժում թե չկա եւ եթե կա, ինչպիսի բուժում, երևի թե մենք պետք է հասկանանք, որ իհարկե սկսնակ հաստվածում, առաջի հատվածում, հա, այդ հիվանդության մենք կարող ենք դեորայքային բուժումով որոշակի կանխել ավելի խորացումները։ Բուժումները, այո, այսօր անոթային վիրաբուժության մեջ օգտագործվում է եւ դեղորայքները եւ էլաստիկ տրիկոտաժները օգտագործում, սակայն դրանք սկզնական փուլերում ենք օգտագործում։ Իսկ եթե արդեն մենք ունենք փականային անբավարարություն, դուպլեքս հետազոտության արդյունքում հետ հոսքներ, դրան ժամանակ արդեն այս դեղորայքները դրանք ոչ թե բուժական են, այլ կանխարգելի չեն որոշտեղ հանդիսանում, այլ բուժական վարիկոս հիվանդության միայն ու միայն դեռ մնում է վիրահատական միջամտությունը։ Վիրահատական միջամտությունները դա հիմա արդեն մեծ տարածում ունի, ինչպես բոլորիս հայտնի է, դա դասական վիրաբուժական մեթոդներն են, ինչպես նաև նոր արդիական նոր մեթոդներ մենք ունենք վիրահատության հետ կաված։ Հիմա արդեն օգտագործում ենք նաև ավելի նոր ժամանակակիցների, ժամանակից վիրաբուժական մեթոդներից, որոնք հանդիսանում են թերմալ աբլացիաները եւ ոչ թերմալ աբլացիաները։ Թերմալ աբլացիաների մեջ մտնում է լազերային կոագուլացիաները, որը հաճախ հիմա օգտագործվում է, ինչպես նաեւ ռադիոհաճախային աբլացիաները։ Իսկ ոչ թերմալների մեջ մտնում է մեխանոքիմիական մեթոդները եւ բիոսոսիզների օգտագործումը։ Մեծ հաշվով հասկանալի է, որ ժամանակակից մեթոդները շատ են, սակայն կա նաեւ դասական մեթոդ, ինչ է կատարվում այս ժամանակ, ընդհանուր ներկայաց։ Այո, շնորհակալություն հարցի համար։ Այսօրվա դրությամբ որոշվում է անոթային վիրաբուժի հիմնականում կողմից տակտիկական մոտեցումը, որովհետև ամեն մի հիվանդի հետ մենք պետք է յուրովին մոտեցում կատարենք։ Դասական, այսինքն կլասիկ մեր վիրաբուժական մեթոդը հիմնական օգտագործվում է, երբ մենք հեռացնում ենք զոնդի միջոցով երակային մակերսում տեղակայված երակային ճյուղերը։ Կուզենայի մի փոքր ներկայացնել, որպեսզի անտատը օգտագործում ենք մակերսային երակներ, մենք հասկանանք, որ ստորին վերջույթներում մենք անատոմիորեն ունենք հիմնական խորը,
տեղակայված, մկաներում տեղակայված երակ, որը կոչվում է խորանիստ երակներ, եւ մակերեսային, որոնք մկանային եւ փակեղի եւ մաշկի արանքում են գտնվում, որը շատ հաճախ դայինք մենք տեսնում, դա մակերեսային երակները, որը իրենց հերթին լինում են մեծ ենտամաշկային երակներ եւ փոքր ենտամաշկային երակներ. Բոլոր դեպքերում մենք ունենում ենք եւ փոքր ենտամաշկային երակներ ախտահարումով եւ համակցված մեծ ենտամաշկային երակներ. Հետևաբար այս տակտիկաների ընթացքում ցանկալի է ավելի դասական մոտեցմամբ վիրահատությունները կատարել եւ հեռացնել ամբողջ ախտահարված երակը, դա կատարվում է հիմնական մաճուկային եւ սրունքի շրջանում փոքր կտրվածների միջոցով, երակի զոնդի միջոցով, ճանապարհով հեռացնում ենք ամբողջ ախտահարված երակը, իսկ մանր ճյուղերը, որոնք հիմնականում հեռացնում ենք փոքր անցքերի միջոցով, հատուկ գործիքների օգնությամբ. Եվ մեկ կարելի է նաև ենթադրել, որ որոշակի ռիսկեր կան նաև ներվիրահատական եւ ինչ ակնկալիքներ, այսպես ասած, կունենա պացիենտը, բուժառուն, արդյոք կյանքի որակը կարող է փոխվել այդ վիրահատությունից հետո եւ թե ոչ։ Շատ լավ, այդ հարցը նորից մենք ստանում ենք շատ հաճախ մեր բուժառուների կողմից, քանի որ լինում են դեպքեր, անկախ անգամ վիրահատական մեթոդից, դա վիրահատություն են ալում կլասիկ, այսինքն դասական մեթոդով, թե այլ լազերային կոագուլացիա, մենք ունենում ենք որոշ դեպքերում նորից այլ անոթների խնդիրներ, քանի որ պետք է հասկանանք, որ այստեղ խնդիրը թաքնված է ոչ միայն տվյալ խնդիր երակում, որը բժշկին դիմելով բժիշկը հեռացնում է կամ լազերային կոագուլացիայի միջոցով աբլացիա է անում, երակը խնդիրը վերացնում է, այլ մենք ունենք նաև այլ անոթային համակարգներ, նորից եմ նշում, մեծ ենտամաշկային թե փոքր ենտամաշկային, հետևաբար նրանց ախտահարումը կախված է նաև, կարելի է նշել, որ ժառանգական նախատրամադրվածությամբ, այսինքն այն դեպքերը, երբ որ հանդիպում են կրկնակի վարիկոս այլ անոթներում տեղակայված խնդիրներ մակերեսներում, դրանք պայմանավորված են ավելի շատ ժառանգական նախատրամադրվածությունը, այլ ոչ թե վիրահատական տակտիկայի ոչ ճիշտ ընտրությունը։ Այնպես որ պետք է հասկանալ, որ անկախ ամենից այս բժշկությունը շատ հարցերում օգնում է, սակայն որոշակի երևույթներ անդառնալի են եւ փրկել հնարավոր չէ, մնացեք մեզ հետ։ Ծերացում անխուսափելի գործընթաց է։ Այժմ, երբ կյանքի տևողությունը երկարել է, մարդիկ ավելի շատ են ձգտում մնալ երիտասարդ, պահպանել մաշկի եւ մարմնի գեղեցկությունը։ Ծերացման գործընթացը ազդում է մաշկի բոլոր շերտերի վրա։ Էպիդերմիսի բջիջների բաժանումը դանդաղում է, ինչի պատճառով մաշկը դառնում է բարակ եւ խոցելի։ Կոլագենային եւ էլաստինային մարաթելերի սինթեզը նույնպես դանդաղում է, այդպիսով մաշկի խոնավությունը եւս նվազում է։ Տարիքի հետ մեկտեղ փոխվում է հորմոնների սինթեզը, որը բացասաբար է անդրադառնում մաշկի վրա։ Մաշկի ծերացման առաջին նշանը կնճիռներն են։ Սկզբում առաջանում են դիմախաղային կնճիռներ, որոնք աստիճանաբար վերածվում են մշտական կնճիռների։ Մաշկի շերտերը նոսրանում են, այն դառնում է ավելի չոր եւ զգայուն։ Ենթամաշկային անոթները դառնում են տեսանելի եւ աչքերի շուրջ հայտնվում են սև շրջանակներ։ Փոխվում է մաշկի գույնը, ավելի արտահայտիչ են դառնում քիչ շրթունքային ծալքերը։ Մաշկը դառնում է ավելի ծակոտկեն, առաջանում են պիգմենտացիաներ եւ պապիլոմաներ։ Ընդունված է տարբերակել ծերացման 4 հիմնական տեսակ։ Սկզբնական շրջանում մաշկը առավոտյան եւ կեսօրին ունի թարմ տեսք, իսկ երեկոյան թորշոմած է եւ դժգույն։ Դա պայմանավորված է դեմքի մկանների տոնուսի նվազմամբ եւ ավշի հոսքի խանգարմամբ։ Մաշկի խնամքը այս շրջանում պետք է ներառի մկանների տոնուսի բարձրացումը, մաշկի սնուցումն ու խոնավեցումը։ Անհրաժեշտ է կատարել դեմքի մերսումներ եւ օգտագործել կոլագեն կամ հիալուրոնաթթու պարունակող քսուկներ։ Ծերացման երկրորդ տեսակը կախված է դեմքի փափուկ հյուսվածքի կառուցվածքից, ենթամաշկային մկաններից եւ ճարպաբջջանքից։ Այն մարդիկ, ովքեր ունեն թույլ զարգացած ճարպաբջջանք եւ մկաններ, կբախվեն կնճիռների ավելի վաղ առաջացման։ Ծերացման այս տեսակը կապված է կոլագենի եւ էլաստինի մարաթելերի նոսրացման հետ, ինչը հանգեցնում է մաշկի ջրազրկմանը։ Այս մարդիկ ունեն 4 մաշկ եւ նրանք հակված են ծերացման հենց այս տեսակին։ Անհրաժեշտ է երիտասարդ տարիքից հետեւել մաշկին, օգտագործել հիալուրոնաթթվով, կոլագենով, վիտամիններով հագեցած քսուկներ եւ դիմակներ։ Ծերացման երրորդ տեսակը վերաբերում է
այն մարդկանց, ովքեր գիրուկ կազմվածք ունեն, լավ զարգացած ճարպապտճանք, բայց ունեն թույլ զարգացած մկաններ։ Նրանց մաշկը հաճախ յուղոտ է կամ կոմբինացված։ Դեմքը հաճախ կորցնում է իր օվալը, առաջանում է կրկնակզակ, աչքերի տակ հայտնվում են սև շրջանակներ, իսկ մանր կնճիռներ գրեթե չեն նկատվում։ Մաշկի տեսքը պահպանելու համար անհրաժեշտ է կատարել դեմքի օվալը պահպանող մերսումներ և դեմքը ձգող պրոցեդուրաներ։ Վերջին տեսակը ճիշտ հակառակն է, այն հիմնականում հանդիպում է ասիացիների մոտ։ Նրանք ունեն լավ զարգացած մկաններ և քիչ ճարպաբջջանք, այդ իսկ պատճառով նրանց մաշկն ավելի ուշ է ծերանում, արտահայտիչ են դառնում կզակը և այդ օսկրերը, առաջանում են խորը կնճիռներ, ճակատի քիչ ըրթունքային հատվածում, իսկ մաշկը առհասարակ հարթ է։ Այս պարագայում անհրաժեշտ է կատարել մերսումներ, օգտագործել կոլագենով և հիալուրոնաթթվով հարուստ քսուկներ։ Կրկին տաղավարում ենք, վարիկոս հիվանդությունների մասին ենք զրուցում, չենք ուզում վախեցնել որովևից մեկին, բայց ներկայացնում ենք ինչ կարող է լինել, ինչ է լինում և ինչ անել։ Եվ այսպես ինչ ռիսկերի մասին մենք զրուցեցինք, սակայն այն իրավիճակները, երբ որ այն ամենայնիվ բացի թողի այսպես իրավիճակներ, կարելի է նշել, այս դեպքում լինում են իսկապես շատ վտանգավոր երևույթներ, եթե կարելի է մի քանի խոսք։ Այո, բարդությունները, որոնք հիմնականում դրանք հանդիսանում են մակերեսային երակների թրոմբոֆլեբիտների մասին է խոսքը, դրանք բարձի թողի վիճակում, որը ոչ ցանկալի է նաև տվյալ բուժող բժշկի համար, որ այդ շրջանով մոտենան պացիենտները, դրա համար միշտ հորդորում ենք մոտենան ավելի շուտ և սկսում են գանգատների սկզնական նշանները կամ նախանշանները։ Թրոմբոֆլեբիտ, ինչ է իրենց ներկայացնում, այսինքն խացանվում է անոթ, հա, երևի թե կարելի հասկանալ։ Շատ բարի, հիմնականում, քանի որ մենք երակային հոսքը, ինքը միշտ սովոր է մեկ գծային ուղղությամբ արյունը հոսել, երակի դեպքում ներքևից ռեգիոնալից դեպի կենտրոնական է բարձրանում, ախտարման, այսինքն այնտեղ երբ որ ունենում են ոլորումներ, կառուցվածքային որոշակի ձևաբանական փոփոխություններ ենթարկում երակները, այս գծային հոսքը վերափոխվում է երակներում, արյան հոսքը տուրբուլենտ հոսքի հիմնական։ Տուրբուլենտ հոսքը, այսինքն մրիկաձև հայերեն, մրիկաձև հոսքի, որը սկսում է պատերին անտատ հարվածներով ոչ միայն մեծացնել վարիքսի չափերը, լայնացումները, այլ նաև վտանգ իրանից ներկայացնում արդեն թրոմվելուն, հատկապես դա դիտարվում է շոկ եղանակների ժամանակ և լայնանում է նորից շոկ եղանակներում երակային մեր համակարգները, շրջանառությունը ավելի դանդաղանում է լայնացած երակի հաշվին և այստեղ մենք տուրբուլենտ հոսքի արդյունքում մենք ունենում ենք ֆլեբիտների, այսինքն թրոմբոֆլեբիտների առաջացում, տեղակայվում են թրոմբային որոշակի մասաներ, դրանք շատ ցավոտ են, պացիենտները միշտ գանգատները նշում են, որ կոշտացում են նկատում, կարմրացություն են նկատվում այդ երակային ուղություններով և անմիջապես դա է պատճառը, որ նրանք շտապ դիմում են արդեն նեղ մասնակիցների։ Եվ ինչպես միշտ մեր հեռուստադիտողները, մեր ժողովուրդը, ինչպես նաև դուք գիտեք, սպասում են բժշկից արագ պարզ կենցաղային խորհուրդներ, այնուամենայնիվ այն պացիենտները, այն բուժառուները, ովքեր արդեն տարապում են այս հիվանդություններով, և ինչ անել տանը նստելով, դիտելով մեզ, որևիցե կերպ հեշտացնել իրենց հոգսը։ Հիմա ուզում եմ նաև սառը դնել, տաքը դնել, չգիտեմ ինչ անել։ Սառը տաք դնելը իմ կարծիքով անհրաժեշտություն է, սպարակայում չի լինում, ուղղակի դիմելույթը թող ավելի մեծացնեն, այսինքն արդեն իսկ եղած, երբ որ լայնացումներ ենք ունենում երակներում, պետք է լինի որպես բժշկի նեղ մասնակիցի հսկողության տակ, որպեսզի չունենանք այս խնդիրները, բարդությունները, համենայն դեպս եթե անգամ իսկ առաջացել է, ինչքան հնարավոր է շուտ դիմելույթը մեծացնենք անոթային վիրաբույժներին, որովհետև նորից եմ կրկնում, որ այստեղ թրոմբոֆլեբիտների միակ ամենատարածված բարդությունը թրոմբոէմբոլիաներն են, որոնք թրոմբը անցնելով խորը տեղակայված երակներ ավելի հեշտ բերում են թրոմբոէմբոլիան, որը կյանքին անհամատեղելի է հանդիսանալ։ Այո, ինչպես միշտ նորություն չասեցինք, դիմեք բժշկի, ցավոք սրտի ոչ բոլոր դեպքերում է սառը կամ տակ դնելով կամ ցավազրկող օգտագործելով անտիբիոտիկ, ինչու՞ չէ, նաև շատ հաճախ ընդունված է, չէ՞, ի դեպ շատ սարսափելի երևույթ է ինքնուրույն դեղորայք ընդունելը, որոնք որ իսկապես ոչ թե չեն արդյունավետ չեն, այլ վնասակար են, այնպես որ պետք է հետևել բժշկին, շնորհակալություն։ Շնորհակալություն։
Martu Marni Chapnu Zeva Jarang Vumet Zenogneriz. Genere Vera Huskumen Jarpa Imbicicneri Bashkum Marnu Mainpes, Inchpes Vera Huskumen Mazeri, Jevac Keri Guine. Sanșana Kume vor Marni Jarpi Voroshaki Hatvat, Kanhoroshvatze Genetikaiov. Jevan Hanare, Kamshat, Jvare Dranica Zatvel Sananda Karkov, Kamvajuțun Nerov. Hensais Hatvat ne liposakcia Tiv Mek Teknatsun. Cinez liposakcia Imijotsov, Nara Vore Heratsnel, Avelort, Jentamashka Incharpa, Marni Grete, ցանկացած հատվածից լիպոսակցիայից հետո իրենց արտաքին տեսքի հրաշքեր բանապողություն սպասող հիվանդները հավանաբար հիասթափված կլինեն, քանի որ սովորաբար լիպոսակցիայով հնարավոր չէ հեռացնել 5-6 լիտրից ավելի ճարպ։ Որոշ հիվանդների մոտ լիպոսակցիայի արդյունքն ավելի կանխատեսելի է, որոշների մոտ ավելի քիչ։ Դրա վրա կարող են ազդել հիվանդի տարիքը, ընդհանուր ֆիզիկական վիճակն ու առողջությունը, մաշկի առանցքականությունն ու տեսակը, ցելյուլիտը, ոսկրային կառուցվածքը, ժառանգականությունը, հորմոնները եւ մի շարք այլ գործոններ։ Հասկանալու համար, թե ինչպես կարող է լիպոսակցիան արդյունավետ կերպով վերափոխել մարմնի որոշակի հատվածը, անհրաժեշտ է իմանալ, որ մենք ծնվում ենք որոշակի քանակությամբ ճարպային բջիջներով։ Երբ մենք գիրանում ենք, դրանք մեծանում են չափերով, իսկ երբ քաշ ենք կորցնում, ճարպային բջիջները փոքրանում են, բայց դրանց թիվը չի փոխվում։ Հետևաբար ճարպային բջիջների քանակի ցանկացած նվազում մշտական ազդեցություն ունի։ Սա հենց այն է, ինչ անում է լիպոսակցիան։ Շատ դեպքերում լիպոսակցիան արդյունավետ է միայն տեղայնացված ճարպը հեռացնելու համար։ Ուստի լիպոսակցիան ընդհանուր քաշը նվազեցնելու միջոց չէ։ Եթե լիպոսակցիայով ճարպի հեռացման հատվածում ավելորդ մաշկ կա, ապա լիպոսակցիան չի կարող հեռացնել այն։ Ավելորդ մաշկից ազատվելու միակ միջոցը այն հեռացնելն է, այսինքն մաշկի ձգում կատարելը։ Մարմնի որոշ հատվածներում մաշկի առանցքականությունն ավելի մեծ է, մյուսներում ավելի քիչ։ Օրինակ, ձեռքերի վերին հատվածից լիպոսակցիա առանց մաշկի ձգման հնարավոր է միայն երիտասարդ հիվանդների մոտ։ Կրկին եւ կրկին ասում ենք, պրոֆիլակտիկան դա առաջին նախապայմանն է առողջ լինելու։ Եղեք առողջ, ձեզ հետ էր բժիշկ Մանուկյանը։